Սիրելի ներկաներ, անցյալ կիրակի մենք տոնակատարեցինք հոգեգալստյան տոնը, այսինքն այս օրերը, որոնք մենք հիմա ապրում ենք և այս օրերը մեջը տոնակատարում ենք, սրանք հոգեգալստյան օրերն են, այսինքն Սուրբ Հոգի Աստծուն ենք տոնակատարում։ Շատերն ինձ հարցրել, ասել են Տեր Հայր, Սուրբ Հոգին ո՞նց հասկանում։ Գիտեք, չէ՞ մենք ասում ենք Աստված մեկ է և Սուրբ Երրորդություն, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, հորից ծնված Որդի, հորից բխած Սուրբ Հոգի։ Մենք երբեք չենք ասի հորից բխած Որդի, մեղքի մեջ կմենք, երբեք չենք ասի հորից ծնված Սուրբ Հոգի, հորից ծնված Որդի, հորից բխած Սուրբ Հոգի։ Եվ քանի որ Աստծո մեջ փոփոխում չկա, դրա համար Որդու ծնունդը մարդկային ծնունդի պես չի։ Դες օրնակ մարդկային, չէ՞ ասենք այդ երեք տղաները իմ տղաներն են, ես իրանցից պարտադիր մեծ եմ, որտեվ ես լանչապաստ տղայի, ձեր նման իրանց նման, հետո մեծացա չափահասեղա, հետո ամուսնացա, հետո ես զավակ ունեցա, բնականաբար մինչև իրենց ծնվելը, իմ ամբողջ տարիքով ես արդեն իրանցից մեծ եմ, պատկերացրեցիք, ես մարդ եմ, իմ բնությունը փոփոխական է, իսկ Աստծո բնությունը անփոփոխ է, և հորից Որդու ծնունդը անժամանակ է, անսկիզբ, տարիքով Որդին հորից փոքր չի, որտեղ մարդ չի բնությամբ, Աստված է, ուրեմ հորից ծնունդ առած մոր, սա հավիտենական ծնունդն է, մի հատ էլ մորից ծնունդ առած հոր, սա էլ մարդացումն է, Մարիամ Աստվածածնից, որ ծնվեց և առանց հոր, այսպեսի առեղծված կաստված էին բնության մեջ, դրա համար տեսեք Հայր, Որդի և Սուրբ Հոգի, Սուրբ Հոգին բխած է հորից, բայց ոչ թե ժամանակի մեջ, դրա համար այսօր մենք տոնակատարելով Սուրբ Հոգու Գալստյան տոնը, Հոգի Գալստյան, կիրակի օրից սկսել ենք, արդեն 7 օր կտոնակատարենք իրար հետևից, 7-8-ով, և պաստորեն անհրաժեշտություն կա, որ մենք լավ հասկանանք ով է Սուրբ Հոգի Աստված։ Ինձ ասում են Տեր Հայր, ո՞նց պատկերացնենք Սուրբ Հոգի Աստծուն, ես էլ ասում եմ Հայր Աստծուն, ո՞նց եք պատկերացնում։ Միայն Որդի Աստծուն է հեշտ պատկերացնել, որտեղ մարդացավ, որպես մարդ կարող ենք պատկերացնել, բայց հորը չենք կարող պատկերացնել, մի հատ ծերունի երկնքում նստած, դա սխալ պատկերացում դրին, ո՞նց է հորը պատկերացում, անսահման, հավիտենական, եզրագծեր չունի, անփոփված չի մինչ որտեղ, ոչ սկիզբ ունի, ոչ վախճան ունի, դրա համար այս տեսակ էակին պատկերացնելը անհնարին է մեր սահմանավոր տրամաբանության մեջ, ոնց որ ասենք քո ափերը ինչքան էլ մեծ լինի, օվկիանոսը չես տեղավորի ափերի մեջ, հասկացա՞ք, դենց էլ մեր պատկերացումների համակարգի փոքրկության համար անսահման Աստծուն չենք կարող տեղավորել, դրա համար այն մարդու, որ Հայր Աստծուն պատկերացնում է մի ծերունի երկնքում նստած, ինքը սխալված է, Աստված անընկալելի, անհասկանալի, անճարելի է, մենք հավատում ենք Աստծուն, Որդին Աստված մարդացա, այն որ մարդացա, որպես մարդ պատկերացնում, Սուրբ Հոգին Աստված նորից որպես չենք կարող պատկերացնել, Սուրբ Հոգի Աստված տարբեր ձևերով հայտնվել է, օրինակ ասենք Ահաբն ու ձևով է հայտնվել, երբ որ Հիսուս Հորդանագետից մկրտվեց դուրս եկավ, Ահաբնակեր իջավ Հիսուսի վրա, բայց Սուրբ Հոգի Աստված Ահաբնի չի, եթե մենք մտածենք, որ Ահաբնի է, սխալված կլինի, ճիշտ էնպես, ոնց որ Հայր Աստծուն պատկերացնենք ծերունի է, սխալված կլինենք,
Etzerunu kerpov կարողա երևացել է մարգարեներին, բայց ոչ թե ֆիզիկապես եղել է այդ երևույթը։ Նույն է Սուրբ Հոգի Աստված աղավնակերպիչով Հիսուսի վրա, բայց ինքը աղավնի չի։ Այդ պահին հայտնութենաբար աղավնակերպիչով։ Եվ տեսեք, հոգեգալուստի օրը, եկեք կարդանք այս դեպքը, որպեսզի լավ հասկանանք, թե ինչ դեպք եք տոնակատարում հոգեգալուստով։ Պենտեկոստեի օրերը լրանալուց հետո, այսին զատից հետո 50 օր, Պենտեկոստեն 5, Կոստեն 15-10, այսինք 50 օր, 50 օր լրանալուց հետո, բոլորը միասին ու միատեղ են, և հանկարծ երկնքից սաստիկ հողմի նման մի ձայն հնչեց ու լցրեց ամբողջ տունը, որտեղ նստած էին առաքյալները, Մարիամ Աստվածածինը, Հիսուսին հետևող տիկնայք և աշակերտած ուրիշ էլի որոշ մարդիկ։ Եվ նրանց երևացին բաշանպած հրեխեն լեզուներ, սաստիկ քամուձայն և հրեխեն լեզուներ բաշանպած, իջնում է յուրաքանչյուրի վրա։ Դեպք էսպես է կատարվում Երուսաղեմ քաղաքում, Վերնատան, որոնք նստեցին նրանցից յուրաքանչյուրի վրա։ Ֆիզիկապես կրակ չէր, ֆիզիկապես կրակը նա մազերը քանձեր, կվառեր, շորերը կվառեր, հոգեղեն կրակ էր, տեսիլքով կրակ էր երևում, բոլորը տեսնում էին, որ կրակե լեզուներ իջնում են յուրաքանչյուրի վրա։ Եվ ամենքն էլ լցվեցին Սուրբ Հոգով։ Այսինքն մարդը լցվեց Սուրբ Հոգով։ Սուրբ Հոգին ով է? Աստված։ Բխում են հորից։ Եվ մարդը կարող է լցվել Սուրբ Հոգով։ Առաքյալները լցվեցին Սուրբ Հոգով։ Եվ սկսեցին խոսել ուրիշ լեզուներով։ Ես խնդրում եմ մի պահ ուշադրություն։ Եվ ամենքը լցվեցին Սուրբ Հոգով ու սկսեցին խոսել ուրիշ լեզուներով։ Տեսեք, մեզ հարց պիտի տա։ Առաքյալները խոսեցին ուրիշ լեզուներով, թե աղոթեցին ուրիշ լեզուներով։ Ինչ եք կարծում։ Հիմա որ այստեղ մի ահանդի տեսակ կա, որ իրենց կոչում են հոգեգալստականներ, եթե իրենցից մարդ լիներ այստեղ, մի անգամից կասեր, Տեր Հայր, աղոթեցի Սուրբ Հոգով, գիտեք, չեն կարդացել երբ երբեք այս տեքստը, Աստծո խոսքը, իրանք ասում են, ամեն ինչ Աստծո խոսքով են անում, բայց Աստծո խոսքի հետ հակասության մեջ են։ Առաքյալները չաղոթեցին Սուրբ Հոգով, առաքյալները խոսեցին Սուրբ Հոգով։ Ինչպես որ Սուրբ Հոգին խոսել էր տալիս նրանց, եւ ինչ տարբերություն խոսելու եւ աղոթելու մեջ, հիմա տեսեք, ես խոսում եմ ձեր հետ, բայց հետո երբ որ աղոթեմ, Աստծու հետ կսկսեմ խոսել, աղոթքը խոսակցություն է Աստծու հետ, խոսքը խոսակցություն է մարդկանց հետ, ուրեմն առաքյալները չէին խոսում Աստծու հետ, առաքյալները խոսում էին մարդկանց հետ։ Սա շատ կարևոր հարց է սա։ Աղոթելուց դու Աստծուն չես պատմի իր մեծագործությունները, բայց քարոզելուց կպատմես։ Օրինակ ուրիշ մի մարդուկ ասես, գիտեք երեխեք ջան, Աստված շատ հզոր է, իր գործերը շատ զորավոր են, ինքը սենց բան արեց, մեզ բան արեց, մեզ կյանք տվեց, բայց այդ բաները Աստծուն չես պատմի, ընդհակառակ Աստծուն փառք կտաս կամ մի բան կխնդրես։ Խոսակցության թեմաները տարբեր են։ Դրա համար հոգեգալուստի օրը առաքյալները ոչ թե աղոթեցին օտար լեզուներով, այլ խոսեցին, քարոզեցին օտար լեզուներով։ Հիմա տեսնենք շարունակությունը։ Եվ այդ պահին Երուսաղեմում էին գտնվում բարեպաշտ հրեաներ, երկյուղած մարդիկ, երկնքի տակ ապրող բոլոր ազգերից։ Եվ երբ այս ձայնը լսվեց, բազմությունը հավաքվեց ու խառնվեց, որովհետև լսում էին, որ նրանք խոսում էին իրենցից յուրաքանչյուրի լեզվով։
Ամեն քսկանչանում է եւ զարմանում ասելով միմյանց. Չեք տեսնում բոլոր այս խոսողները գալիլեացիներ են։ Բայց մենք ինչպես ենք նրանց լսում մեր յուրաքանչյուրի բարբարով, որի մեջ ծնվել ենք։ Մենք պարթևներ, մարեր, իլամացիներ, միջագետքում, Հրեաստանում, Գամիրքում, Պոնտոսում, Ասիայում, Ֆրուգիայում, Պամփյուլիայում, Եգիպտոսում, Գյուրենիայի հարևան Լիբիայի շրջաններում բնակվողներ, հռոմեացի եկվորներ, թե հրեաներ, թե հերության դարձածներ։ 16-ը լեզուներով խոսեցին առնվազն։ Առնվազը 16 տարբեր լեզու։ Գիտես այն ինչ աշխատեցեք։ Հիմա եթե մենք չարչարվենք օտար լեզուներով խոսել, չէ՞։ Ինձ թվում է մենք հայերենից բացի ռուսերենն էլ կարող ենք խոսենք։ Կիսատ պրատ մի քանի անգլերեն բան է վերջ, կամ ֆրանսերեն, գերմաներեն, եթե կապենց անցնող մեկ-երկու բան, ոչ նորմալ։ Դուք հասկանում եք 16 լեզու, տարբեր լեզու, եւ իրենց բնի բարբարով։ Օրինակ ասենք մենք գնանք հեռու մի երկիր, Ռուսաստանի տայգաները ես եմ, այնտեղ մի մարդ վեր կանա Արտաշատի բարբարով մեր հետ խոսա, մի ռուս մարդ։ Ոնց կզարմանամ, չեք ասել, այս մարդը ոնց խոսաց։ Դու պատկերացնես, գնաս Ճապոնիա, գնաս Ամերիկա, չգիտեմ, գնաս Չիլի, եւ մի մարդ վեր կենա, քո մայրենի լեզվով խոսի։ Օտար երկրները տեսող մարդիկ շատ լավ գիտես, այսքան դժվար գործ է երբեք չան։ Լեզուն, որ չգիտես, չես կարող մարդկանց հետ շփվես։ Երբ որ լեզուն իմանում ես, ոնց որ մարդ։ Օրինակ դեպքեր եղավ տարիներ առաջ, մեզ մոտ եկան պարսիկ մարդիկ, խնդրեցի, որ մկրտենք։ Այս մարդիկ պարսկերենից, թուրքերենից բացի ոչ մի լեզու չգիտե։ Մենք էլ հայերը, ռուսերենից, մի կիսատ պռատ անգլերենից բացի ոչ մի լեզու չգիտենք։ Մենք այդ մարդկանց հետ չկարողացանք շփվել։ Ես ասացի, պիտի դու կարողանաք պատմեք, ես հասկանամ դուք ինչու եք ուզում մկրտեք, որ եթե իրոք անկեղծ սրտած ուզում եք մկրտվել, միգուցե ձեզ կմկրտենք։ Բայց երբ որ չկարողացանք խոսել, ոնց որ ասես մի հատ անհնարին ու անդունդ երկուսիս մեջ տեղը։ Ուզում ես մի բան հարցնես, չես կարողանում։ Դու խոսում ես, ինքը չի հասկանում, ինքը խոսում է, դու չես հասկանում։ Լեզուն շատ, շատ անհնարին պատնեշ է, եթե չգիտես այդ լեզուն։ Եվ եթե դու լեզուն գիտես, այդ պատնեշը մի անգամից իջիք է դառնում։ Մեր բարեկամ աղջիկներ Ռուսաստանից որեկել էին, եւ չգիտեն, մեր երեխեքը ռուսերեն չգիտեին, այդ ժամանակ շատ քիչ կամ չգիտեին ամբարյան, դժվարանում են շփվել։ Հետո գնացել են ուրիշ մի տեղ, այնտեղ այդ փողոցում մի երեխա եղել է, որ նայել է Ռուսաստանից եկել, երբ որ խոսացել են այս երեխեքը, ոնց էին ուրախացը, թե հասին մեկին գտան մեր լեզուն հասկացող։ Լեզուն շատ դժվար բան է երեխեք ջան։ Դրա համար սա մի մեծ, ահավոր մեծ հրաշք էր։ Այստեղ խոսվում է 16 տարբեր լեզուների մասին։ Հիմա մի հարց, որևէ մեկը ուշադիր եղեք, թե լեզուների ցանկը որ լեզվով բացվեց, առաջինը որ լեզվի մասին էր խոսում։ Ուշադիր եղեք, վստահ եմ չէ, հիմա ես մի հատ կարդամ, տեսեք, մենք պարթևներ, առաջին լեզուն ես 16-ի մեջ, որ շեշտադրում է գործ առաքելոցը, ասու խոսքը, պարթևերենն էր։ Երկրագնդի վրա առաջին ազգի, առաջին լուսավորիչը պարթև էր։ Պարթևները հայերի, պարսիկների խառնուրդ ժողովուրդ էին։ Այսինքն հայոց արշակունիները պարթևներ են։ Այդ տրթած մեծը, խոսրով կոտակ թագավորը, վռամ շապու արքան եւ մնացած, ասենք մեր արշակ թագավորը, դրանք պարթևներ են, հայերի, պարսիկների խառնուրդ ժողովուրդ էին։ Գրիգոր լուսավորիչն էր պարթևը։ Դրա համար տեսեք, հոգեկան ուստի օրը առաջին լեզուն պարթևերենով է սկսվում, երկրագնդի վրա ամբողջ ազգովի դարձի եկած ազգի, հայոց ազգի առաջին լուսավորիչը, ազգով պարթև է,
Օրինակ ես էստեղ շատ խորը նախախտանություն եմ տեսնում։ Այստեղ Աստծո գործ կա։ Ուրեմն 16 լեզուներով Գալիլեացի հասարակ ձգնորս ու սովորական մարդիկ խոսում էին։ Հիմա տեսնենք ինչ էին խոսում։ Լսում ենք, որ նրանք մեր լեզուներով խոսում են Աստծո մեծագործությունների մասին։ Այսինքն աղոթելու թեմա չէ Աստծո մեծագործությունը պատմելը։ Աղոթող Աստծուն չի պատմում իր մեծագործությունը։ Մարդկանց է պատմում, ուրեմն առաքյալները հոգեկանոստի օրը օտար լեզուներով չեն աղոթել։ Իրանք օտար լեզուներով քարոզել են և քարոզելու թեմա Աստծու մեծագործություններն են, որ իրենք օտար լեզուներով սովորացնում են մարդկանց։ Բոլորը սքանչանում էին, զարմանում և միմյանց ասում էին, ինչ կարող է լինել սա, իսկ ուրիշները ծաղրելով ասում էին, հարբած են։ Չզարմանաք, որ առաքինությունները բամբասվի մոլությունը։ Սուրբ Հոգով լցված լինել առաքինությունը, հարբած են լինել մոլությունը։ Առաքյալները հրեղ են, լեզուները հանչել են իրենց վրա, լցվել են Սուրբ Հոգով, և Աստծո մեծագործություններն էին քարոզում օտար լեզուներով, հրաշքը փաստացի կատարվում էր։ Եվ այս մարդիկ ծաղրում էին, տեսանք, հարբած են մեծ կորցրել։ Դրա համար Պետրոս առաքյալը հերթով բացատրեց մարդկանց։ Դրա համար ամեն մարդ, որ լցվում է Սուրբ Հոգով, Աստծո Սուրբ Հոգի մի անսահման խաղաղություն է տալիս մարդուն։ Եվ մարդը խաղաղվելով հանգստանում է։ Եվ կողքը մարդիկ կողքից մտած ասում են՝ «Գժվել է»։ Ինչի՞ է գժվել։ Ավելի խելոք է նրանց։ Ավելի վիրավորական բառեր են ասում։ Մոլուցքներով են սկսում խոսել։ Ո՞նց։ Աստծո գործը շատ զորավոր է։ Ամեն մարդ պիտի հոգով խաղաղվի։ Եթե հոգի տարեկոծվեց, դա շատ դժվար վտանգավոր բան կա։ Իսկ եթե հոգի խաղաղ եղավ, դու արդեն կհասկանաս քո անելիքը և քո ճամբերը ճիշտ կքայլես։ Դրա համար միշտ հիշեք, երեխեք ջան, Սուրբ Հոգի Աստված գալով բնակվում է մեր հոգու մեջ, մեր սրտի գահին է բազմում, որտեղ Աստված ուրիշտեղ չի կարող նստել, մեր առաջն է, մեր հոգու մեջ։ Մենք ամենապատվավոր տեղը պիտի տանք իրեն։ Եթե ամենապատվավոր տեղը չտվեցինք, ուրեմն ինքը մեր հետ կապ չի ունենա։ Ինչի՞ համար, որ մեր առաջն է, մեզ ստեղծողը, մեզ սիրողը, մեզ փրկողը, մեր հետ ապրողը։ Սուրբ Հոգին երկնքից իջավ առաքյալների վրա և այլևս բնակվեց Քրիստոսի արյան գնված մարդկանց մեջ։ Սերունդներ անցան, Քրիստոսի արյան գնվածները մենք ենք, Հիսուսին հավատացողները։ Աստված սիրում է բոլոր մարդկանց, բայց մարդը պիտի արձագանքեց սիրում։ Չարձագանքեց, փրկություն չի լինի։ Արձագանքեց, Աստծո Հոգին գալիս է իր հոգու մեջ բնակվում, մարդը լցվում է խաղաղությամբ, զորանում տկարությունից, ներքնապես ուժ է առնում Աստծուց և սկսում է առաքինի գործեր կատարելով բացկացնել իր կյանքը։ Լավ ժողովուրդ ջան, թող Աստված իր երկնային իմաստության լցնի բոլորիդ, ինքը սովորեցնի, թե ով է Սուրբ Հոգի Աստված, թող ինքը ձեր մտքի և հոգու մեջ ամուր և հաստատուն գրի բոլորիս հոգու մեջ իր հրաշալի, փառահեղ և զորավոր քաղցր ու զորեղ ներգործությունը։ Ինքը թող իր ներաբնակությամբ բոլորիս հոգին լուսավորելով մեզ զորացնի և առաջ տանի։ Եվ անպայման խոսքից վերջում չմոռանամ ասելու, որ ամեն մարդու համար անձնական հոգեկան լուստ է դրոշմի խորհուրդը։
Երբոր մարդը 3 անգամ ջուր է հեղվում քահանան մկրտելուց, ասում են մկրտվում է մարդը, հանուն հոր եւ ողտվով եւ հոգվի սրբով, եւ երբ որ քահանը չորացնում է սանուկի դեպքը, քահանը երկրորդ խորհուրդով օծում է մարդու ճակատը. Յուղ անուշանուն Հիսուսի Քրիստոսի հեղյալ իբերակով կնիք երկնավոր պարգևածն անապականության։ Այսինքն այդ կնիքով աստվածային օծության յուղն է հեղվում մարդու վրա եւ խաչի նշանն է դաչվում ճակատի եւ բոլոր զգարանների, եւ այս խորհուրդը, որ կոչվում է կնիք, կնուկ կամ դրոշ, այս խորհուրդն է, որով լինում են մեզ անձնական հոգեկան ուստ։ Մեր հոգում է գալիս բնակվելու եւ մեզ լուսավորելու, մեզ մեղքից ազատում է Աստված եւ մեր մեջը բնակվում Աստծո Սուրբ Հոգին։ Եվ մեզ ամբողջ կյանքում առաջնորդում է։ Հիմա էլ մենք այստեղ ենք եկել Սուրբ Հոգու առաջնորդության։ Չենք կարող Աստծուն պաշտել ու հետևել, եթե Աստծո Հոգին մեր մեջ չբնակվի ու մեզ չառաջնորդի։ Սատանան, չարը, աշխարը, մեղքը, վարկյանական կուլ կտրանց։ Դրա համար հավատքի մեջ ամուր, անսասան և հաստատում պետք է մնալ, Սուրբ Հոգի Աստված միշտ մեր մեջ բնակված և մշտապես մեզ առաջնորդող դեպի փրկություն, դեպի հավիտենական կյանք, թող Աստվածային շնորները զարդարի յուրաքանչյուրի։ Ամեն։ Օրնեցի ծաստեր Եվ Տեր մեր Հիսուս Քրիստոս, եղիցեն ձեզ, ընդ ամենեսյան, ամեն։